կապակցված խոսք։ Խոսքը բանավոր կամ գրավոր արտահայտված մտածությունն է։ Նախադասությունները միավորվելով կազմում են խոսք։ Եղել են չեն եղել, վաղուց, շատ վաղուց, մի մայր ու տղա, Նաղաշանուն։ Մեզանում էր Նաղաշը առանց հոր, որովհետև այդ կողմերով պատերազմ էր անցել, առեր ու տարել էր նրա հորը, և այդ օրվանից նրան չէին տեսել։ Նաղաշի մայրը տնից տուն էր գնում, հաց թխում մարդկանց համար, և մարդիկ նրան վարձադրում էին նույն հացով։ Ամեն անգամ հոգնած վերադառնալով տուն, մայրը գրկում էր փոքրիկ Նաղաշին ու երգում մի թախծոտ երգ իր անցած դառը օրերի մասին։ Լեզվական հաղորդակցման ժամանակ մարդկանց մտքերը ձևավորվում են որպես տարբեր ծավալի խոսքեր, նայած մտքերի քանակի։ Խոսքը նույնպես որոշակի ամբողջություն է, միավոր, և լեզվական ու խոսքային միավորների շարքում ամենամեծն ու ամենածավալունը, որն ունի իր մասերն ու բաղադրիչները։ Խոսքը կարող է լինել համառոտ, բաղկացած մեկ նախադասությունից և ընդարձակ։ Վերևում բերված օրինակը մի խոսք է, դժվար չէ պարզել, թե քանի նախադասությունից է այն բաղկացած։ Կարելի է նաև նրա ներսում առանձնացնել տրամաբանական ենթահատվածները։ Խոսքը նույնպես շարահյուսական միավոր է, գոյություն ունի նաև խոսքի շարահյուսություն։ Որևէ կերպ գրանցված ամբողջական հաղորդումը, որի բաղկացուցիչ նախադասությունները կապված են քերականորեն և իմաստով, կոչվում է տեքստ։ Բառերը և լեզվական այլ միավորներ իրենց որոշակի նշանակությունը ստանում են խոսքային իրադրության մեջ։ Դա պայմանների այն ամբողջությունն է, որի արկայությամբ ձևավորվում է խոսքը։ Օրինակ, հիմք բառի դիմաց բառարաններում տրվում է մի քանի նշանակություն։ Միայն խոսքային իրադրությունն է ճշգրտում, թե տվյալ նախադասության մեջ հիմք ասելով ինչ ենք հասկանում. քիմիական միացություն, բառի վերջավորությունից առաջ ընկած մաս, թե շենքի հիմքը։ Խոսքային իրադրություն ասելով հասկանում ենք նաև տվյալ լեզվական միավորին շրջապատող խոսքային հատվածը, խոսքաշարը։ Խոսքաշարը տեքստի այն հատվածն է, որն իմաստային տեսակետից հարաբերականորեն ավարտում լինելով հնարավորություն է տալիս որոշելու տվյալ լեզվական միավորի ճշգրիտ նշանակությունը։ Ինչ որ մի բան սկալ է, ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց ուժես ոչ ինչի փոխվում, և ես հոգնել դեմ։ Ինչ դու ես? Ես? Աղջիկ. Աղջիկ? Իսկ ինչ է այդ? Այդ ես եմ. Որտեղ ես դու եկար? Ես եկա իմ սենյակից, այս նկարը այնտեղ է կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ? Ինձ օգնեցին թիթեռնիկները։ Ուրեմն դու կարող ես մտնել նկարի մեջ? Խոսելու գործողությունը սովորաբար իրականացվում է երեք գործոնների առկայության դեպքում. հաղորդվող միտք, խոսող, խոսակից։ Հաղորդվող մտքի, տեղեկատվության և խոսողի առկայությունը պարտադիր է։ Ինչ վերաբերում է խոսակցին, նա կարող է երբեմն չլինել, կամ էլ չմասնակցել զրույցին։ Այս հիման վրա խոսքերը լինում են երկխոսական, երկխոսություն և մենախոսական, մենախոսություն։ Երկխոսությունը երկու կամ ավելի մարդկանց միջև կայացող զրույցն է։
Դա հասարակական կյանքում ամենից շատ գործածվող խոսքի ձև է։ Նրա կիրառման հիմնական բնագավառը առօրյա կյանքն է։ Անհնար է երկխոսություն իրականացնել առանց խոսակցի։ Երկխոսության սովորական ձևը խոսողի և խոսակցի ասույթների հաջորդականությունն է։ Երբ խոսողը մի բան է ասում, հարցնում է, հաղորդում է, իսկ խոսակիցը դրան արձագանքում է պատասխանով, համաձայնությամբ կամ անհամաձայնությամբ։ Երկխոսության մասնակիցների այդ ասույթները սովորաբար լակոնիկ են, սեղմ։ Սովորաբար ամեն հաջորդ ասույթից դուրս է թողնվում այն ամենը, ինչ նախորդում ասվել է կամ հայտնի է իրադրությունից։ Հիշատակված պատճառով խոսքաշարից կտրված ասույթը կարող է դառնալ անհասկանալի։ Նրա իմաստը պայմանավորված է խոսքաշարով։ Երկխոսության շարադասությունը սովորական է։ Խոսողի խոսքին հաջորդում է խոսակցի ասածը։ Խոսակցի առկայությունը, խոսողների ձայնի կենթանի ելևէջները, դիմախաղը, շարժուձևերը լրացնում են ասվածը, ուստի երկխոսության մեջ շատ են լինում թերի, զեղչված, միակազմ և բառ նախադասություններ։ Էդ որտեղից? Մի հռնդուն թռչուն նստած եկա հեռու տեղից։ Այ քեզ սուտնիկ, ով է լսել, որ պինգվինը թռչուն նստի։ Ազնիվ պինգվինի խոսք, ճիշտ եմ ասում, միայն կենթանի չէր այդ թռչունը։ Ինչ ես խոսում, թռչուն նստեն, այն էլ սատկած։ Նայր սատկած, այդ մարդիկ են շինել նրան, ինչ-որ ամուր բանից։ Իսկ սա ինչ է? Հիշատակ է, ծանոթ բևեռողից, դուք չեք ասի, 3000 կիլոմետրը շատ է հեռու, տուն եմ գնում, պինգվինա շեն։ Դրանից դեն աշխարհ չկա, դու կմեռնես ճանապարհին, լավ է մնաս, կապրես մեզ հետ։ Չէ, չեմ կարող։ Համար ճստիկ, հայրենիքի տեղը գիտես։ Այ քեզ մկտյություն։ Ով է տեսել նստեն ուղիղ մեկի գլխին, չեն էլ հարգում թագավորին։ Բայց ես չգիտեի, որ դուք թագավոր եք։ Իսկ ով եմ ես քո կարծիքով։ Կարծում էի, որ դուք սար եք։ Մի սրանք ես, ես եմ սարը, ծովարյուսն եմ այս տեղերի, և իմացիր ամեն արյուծ թագավոր է գազանների։ Ներողություն, ես գնում եմ մեր քաղաքը, պինգվինաշեն, քաղցադեմ շատ, ձկնիկ չեք։ Ձկնիկ, չէ մի, վաղուց արդեն մեծացել ես, ինքդ պիտի ձկնիկ որսաս, հապա սուզվիր։ Ստացվում է, լսիր պստիկ, թե ամբան ես ձուկ չես բռնից անցաղ ջրափոսից, էլ ուր մնաց օվկյանոսից։ Երկխոսություններում ներկայացված են լինում հաղորդակցական գրեթե բոլոր բնույթի նախադասությունները՝ պատմողական, հարցական, հրամայական, բացականչական, բացառությամբ ըղձականի, որն առավել հատուկ է մենախոսությանը։ Երկխոսությունը բանավորից գրավորի փոխադրելիս ավելի կանոնավորվում է, կարող են առաջանալ տարբերություններ։ Բանավոր առօրյա խոսակցական ոճից բացի երկխոսությունը որպես խոսքի ձև գործադրվում է գեղարվեստական, հրապարակախոսական ոճերում, որտեղ այն հանդես է գալիս ավելի մշակված և կարող է ունենալ յուրահատկություններ։ Գեղարվեստական երկխոսությունների բառերի և շարահյուսական կառույցների ռեպլիկների փոխհարաբերության հարցում զգալի դեր կարող են խաղալ հեղինակի անհատական ոճական նախասիրությունները։ Գեղարվեստական գրականության մեջ երկխոսությունը կարող է ուղեկցվել ասացական բայերով, ինչպես ասել, հարցնել, պատասխանել, գոչել, կանչել, հրամայել և այլն։ Մի անգամ Նահաշը երկար նայեց մոր աշխատանքին ու ասաց, որ ուզում է օգնել նրան։ Հաց թխելը քո գործը չէ, որդիս, թե ուզում ես բախտավոր լինես ու քո հացը վաստակես, սրտիդ ուզած գործը գտիր, ասաց մայրը։ Երբեմն գրողները երկխոսության ասույթները տալիս են անմիջական հաջորդականությամբ, առանց ասացական բայերով ընդմիջելու։
Ես էլ գնացի բախտի հետևից ու մոլորվեցի, վերջնել աչքիս լույսը կորցրի, տխրեց նախաշը, կարող եմ քեզ օգնել, պապի, չգնաս իմ ճամփով որդիս, ես լավաշը մայրս է տխել, կախարդական էր, ինչքան ուտեի չեր պակասի, ճամփին հանկարծ կես եղավ, առ, ես կեսն էլ քեզ, պապի. Երկխոսության մեջ խոսողների ասույթների բովանդակային կապը լինում է հարց-պատասխան, համաձայնություն-առարկություն, լրացում-բացատրություն և այլն։ Երկխոսության մեջ հաճախ մտցվում են խոսակցին անվանող բառեր, որպես կոչական։ Ամբողջովին երկխոսական բնույթ ունեն թատերգական ստեղծագործությունները։ Այս դեպքում խոսակիցների ասույթները հաջորդում են մեկը մյուսին, սկզբում նշելով խոսող անձի անունը։ Նման տիպի խոսքերում բնականաբար ասացական բայեր չեն լինում։ Սուսան, լսելով իր անունը, ցնցվում է։ Սեյրան, Սեյրան, նա ինքն է, գլուխն ավելի է բարձրացնում։ Սուսան, զուր ես եկել, հեռացիր։ Սեյրան, բարձր մի խոսիր, թող ներս մտնեմ։ Երկխոսությունը, որպես մտքերի փոխանակության ձև, գործադրվում է նաև գիտական ոճում, բանավեճերի, այսպես կոչված կլոր սեղանների ժամանակ։ Գիտական երկխոսությունը չի կարող բաղկացած լինել կարճառոտ հարց ու պատասխանից, լինում է համեմատաբար ընդարձակ, պարունակում է ապացույցներ, պատճառաբանություններ և այլն։ Այսպիսով երկխոսությունը ամենուր է։ Մարդու խոսքային գործունեության մյուս ձևը մենախոսությունն է։ Եթե երկխոսության ժամանակ անհրաժեշտ է խոսողի և խոսակցի պարտադիր առկայություն, ապա մենախոսության ժամանակ խոսակցի ներկայությունը պարտադիր չէ։ Այստեղից էլ խոսքի այս տեսակի անվանումը մենախոսություն։ Մենախոսության ժամանակ դասական իմաստով հաղորդակցություն տեղի չի ունենում, կամ մենախոսության բովանդակության ընկալումը կատարվում է ոչ անմիջապես։ Մենախոսության միջոցով խոսողն արտահայտում է իր հույզերն ու զգացումները առանց ուրիշի դիմելու կամ դիմելով ինքն իրեն։ Մենախոսությունը կարող է օգտագործվել տարբեր ոճերում՝ գեղարվեստական, գիտական, հրապարակախոսական և վարչական։ Գեղարվեստական գրականության մեջ մենախոսական խոսք է օգտագործվում բոլոր սեռերի գրական երկերում՝ բանաստեղծական, արձակ, դրամատիկական։ Բանաստեղծական խոսքում մենախոսությունը բավական շատ է տարածված, բայց նկատելի է, որ այս դեպքում խոսքն ուղղված է աներևույթ խոսակցի։ Ծիածաններ կային արցունքներից մեջ, և կրակներ կային, որ չտեսար։ Ծնծաղիկներ կային աշունքից մեջ, ծիծեռնակներ կային, որ չտեսար։ Արձակ գեղարվեստական խոսքում մենախոսական է լինում հեղինակային խոսքը, որն ունենում է նկարագրության կամ հաղորդման ձև։ Այդ դեպքում աներևույթ խոսակիցն ընթերցողն է։ Ես մի պատուհանից նետվեցի մյուսը, երրորդը, հետո ամբողջ ուժով բռնեցի փոկից, ձգեցի և իջեցրի վագոնի լուսամուտի փեղկը։ Սառնոթի հետ վագոն ներխուժեց բնանկարի խիստ ուրվագիծը և գույների մաքրությունը։ Այնտեղ դրսում, հինավուրց ու կուսական երկնքում, ծածկելով երկրի ամբողջ եզրը և երկնքի կեսը, մինչև զենիթ էր խոյանում երկսապատանի ձյունածածկ մի լեռ։ Դա Արարատն էր։ Թվում էր, թե նրա ձյունները մինչև արևն էին հասել։ Նրա ճերմակ փայլը օդը լցնում էր շողշողուն մշուշով։ Արարատ, ես ոչ մի կերպ չէի կարողանում հավատալ, որ նրան տեսնում եմ սեփական աչքերով։ Հնագույն բոլոր առասպելները, հեռավոր դարերի բոլոր հեքիաթները մարմնավորվել էին այդ հսկա լեռան մեջ։ Մենախոսությունը կարող է լինել ինչպես գրավոր, այնպես էլ բանավոր։ Երկրորդ դեպքում խոսքն առավել արտահայտիչ է դառնում։ Դրան օգնում են խոսողի ձայնային ելևէջները, դիմախաղը, շարժու ձևը։ Խոսքն ավելի ազատ է, օգտագործվում են արտահայտչության տարրեր, ձայնարկություններ։
Եվ այս ամենան մի պատառ հացի փոխարեն։ Այ քեզ բա։ Մենախոսության առանձնահատուկ տեսակ է ներքին մենախոսությունը, որը գործադրվում է գլխավորապես գեղարվեստական գրականության լեզվում։ Դա ընթերցողին հնարավորություն է տալիս ծանոթանալու գործող անձի ներքին մտորումներին, պատկերացնել նրա հոգեբանության մեջ կատարվող ներքին գործընթացները։ Ներքին մենախոսության հնարանքը սովորաբար գործադրվում է գործող անձի հոգեբանական գրգռվածության, հուզական պորտկումների պահերը ներկայացնելիս։ Ներքին մենախոսությանը ավելի շատ հատուկ են հարցման, ճարտասանական հարցի ձևերը։ Հենց որ մենձանամ, մարդու կգնամ, կալամի միջից մի տղա կհանեմ, անունն էլ կդնեմ Տիկոս, ու ես տղիս կասեմ, դե գնա ջուր բեր։ Վայ, Տիկոս ջան, վայ, Բալա ջան, դու մերար, բա ես ոնց ապրեմ։ Այսպիսով, մենախոսության ժամանակ խոսակցի ներկայությունը պարտադիր չէ։ Մենախոսության բովանդակության ընկալումը կատարվում է ոչ անմիջապես։ Խոսքն ընթանում է առանց ուրիշին դիմելու կամ դիմելով ինքն իրեն։ Հաճախադեպ են ըղձական հնչերանգի նախադասությունները։ Առկա է տարբեր ոճերում և գեղարվեստական տարբեր ժանրերում։